Ողջույն բոլորին։ Այս տեսանյութում օգոստոս ամսվա լուսնային բարենպաստ օրերն են բոլոր ոլորտների համար։ Կլինի մեկ տեսանյութի մեջ ամբողջը և իհարկե ժամերը կգրեմ մեկնաբանության բաժնում։ Կնշեմ միայն բարենպաստ լուսնային օրերը։ Խնդրում եմ լուսնային օրերի ժամերը շատ ուշադրություն դարձրեք, որպեսզի հասկանաք ճիշտ եք արդյոք այդ լուսնային օրը անում, որովհետև եթե մի քանի րոպե այս ու այն կողմ անեք, ապա դա նշանակում է, որ նախորդ կամ հաջորդ լուսնային օրերն են արդեն ընկնում։ Եվ այսպիսով ուզում եմ սկսել տղա երեխա բեղմնավորելու լավագույն օրերից, բարենպաստ օրերից։ Ուրեմն լուսնային 15-րդ օրը, լուսնային 18, 25 և կրկին լուսնային 15-րդ օրը, դա ընկնում է 30-ը օգոստոսին։ Լավ օրերն են տղա երեխա բեղնավորելու համար։ Լուսնային 19-րդ, 21, 22, 23, 29, 7-րդ և 11-րդ լուսնային օրերը։ Եվ չեզոք օրեր են, որպիսի տղա երեխա բեղնավորվի՝ լուսնային 16, 30, 3, 4, 9, 12, 14, 16-րդ լուսնային օրերը։ Իսկ մնացած լուսնային օրերը արդեն կարող է աղջիկ երեխա բեղմնավորվել։ Եթե ցանկանում եք գնալ ատամնաբուժի մոտ, ապա լավագույն օրերն են բարենպաստ օրերը օգոստոս ամսվա։ Լուսնային 17-րդ, 24, 26, 27, 3-րդ, 4-րդ, 10 և 13-րդ լուսնային օրերը։ Լավ օրերն են լուսնային 16, 20, 22, 30, 6 և 16-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են, որպեսզի այցելեք ատամնաբուժի մոտ, լուսնային 15-րդ օրը, 18, 23, 25, 2-րդ, 5, 7, 8, 9 և կրկին 15-րդ լուսնային օրը, որ ընկնում է ամսվա վերջ։ Մենք այս ամիս ունենք 2 լիալուսին, դրա համար այստեղ մենք ունենք ևս 2 15-րդ լուսնային օրեր։ Եթե ցանկանում եք կատարել պլաստիկ վիրահատություն, ապա լավագույն բարենպաստ օրերն են լուսնային 26, 29, 30 և 3-րդ լուսնային օրերը։ Լավ օրերն են պլաստիկ վիրահատության համար լուսնային 17, 18, 2-րդ, 4-րդ, 7-րդ, 9-րդ և 13-րդ օրերը։ Չեզոք օրեր են, որպեսզի կատարեք պլաստիկ վիրահատություն, լուսնային 21, 24, 27, 28, 8-րդ, 10-րդ և 11-րդ օրերը։ Եթե ցանկանում եք վիտամիններ խմել, որը որ ավելի լավ է, որ խմում են մարդիկ ամռանը և ձմռանը իհարկե, դեռևս կարող եք այս ամիս խմել, եթե չեք խմել, ապա բարենպաստ օրերն են լուսնային 23, 25, 27, 30, 6, 9, 12 և 13-րդ օրերը։ Լավ օրերն են վիտամիններ ընդունելու համար լուսնային 17, 21 և 11-րդ օրերը։ Եվ չեզոք օրն է միայն մեկ օրը լուսնային 14-րդ օրը։ Եթե ցանկանում եք ճիճվաթափություն անել, ապա բարենպաստ օրերն են լուսնային 16, 20, 23, 25, 26, 27, 5-րդ և 16-րդ լուսնային օրերը։ Եվ իհարկե լավ օրերն են ճիճուների մաքրման համար լուսնային 17, 28, 29, 30 և 12-րդ օրերը։ Չեզոք օրերն են, որ կարող է նաև մաքրվել և ոչ, լուսնային 19, 21, 4-րդ, 6-րդ, 7-րդ, 9-րդ և 13-րդ օրերը։ Եթե ցանկանում եք նիհարել, ապա կարող եք սկսել կամ հենց այս օրերը, որևիցե գործողություններ կատարել, լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 17, 25, 26, 5-րդ և 6-րդ օրերը։ Եվ լավ օրերն են լուսնային 15, 20, 22, 27, 30, 4-րդ և 15-րդ օրերը։ Չեզոք օրերը կարծում եմ հարկավոր չէ, որովհետև անիմաստ է դա։ Ծննդաբերության համար, երեխայի ծնունդի համար լինի դա բնական ճանապարհով, թե արհեստական,
Ապա, բարենպաստ օրերն են երեխայի ծննդաբերության համար։ Լուսնային 26, 30, 9-րդ եւ 11-րդ օրերը։ Խնդրում եմ ժամերին շատ ուշադիր լինեք։ Լուսնային լավ օրերն են լուսնային 19, 24, 2-րդ, 3-րդ, 4-րդ, 6-րդ, 13 եւ 14-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 5-րդ եւ 8-րդ օրերը։ Եթե ցանկանում եք կարմիր թել կապել ձեր թևին, որը որ շատերը տեղյակ չեն, որը պաշտպանում է չար աչքից, նաև ձախ թևին դա չար աչքն է, աջ թևին դա առողջությանն է վերաբերվում, առողջության հետ կապված կարող եք նաև կարմիրին ավելացնել սպիտակ թել։ Եվ իհարկե բարենպաստ օրերն են կարմիր թել կապելու համար լուսնային 12-րդ օրը։ Եվ լավ օր է կարմիր թել կապելու լուսնային 13-րդ օրը, եւ իհարկե չեզոք օրերն են 2-15-րդ օրերը, այսինքն եւ օգոստոսի 1-ը եւ օգոստոսի վերջ 30-ի գիշեր արդեն 15-րդ լուսնային օրը եւ լուսնային 14-րդ օրը։ Շատ քիչ են լինում կարմիր թել կապելու համար բարենպաստ օրերը, որպեսզի չար աչքից պաշտպանվեք։ Եթե ցանկանում եք հեռացնել խալերը ձեր դեմքից կամ մարմնի այլ մասից, ապա բարենպաստ օրերն են լուսնային 17, 27, 28, 29, 30, 9 եւ 13-րդ օրերը։ Լավ օրեր են խալերի հեռացման համար լուսնային 16, 19, 24, 2-րդ, 5-րդ, 10-րդ, 12, 14 եւ 16-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 21, 23, 26 եւ 4-րդ օրերը։ Եթե ցանկանում եք ծակել ձեր ականջները եւ ուզում եք լուսնային օրով դա անել, ապա բարենպաստ լուսնային օրերն են օգոստոս ամսվա համար լուսնային 19-րդ, 12 եւ 14-րդ օրերը։ Լավ օրերն են օգոստոս ամսվա համար, իհարկե ականջները ծակելու, դա լուսնային 22, 27, 30 եւ 13-րդ օրերն են։ Եվ չեզոք օրերը, որը որ կարող եք էլի կրկին ծակել ականջները, միգուցե այդքան էլ լավ չլինի, առողջության հետ կապված այդքան էլ չեմ ուզում չեզոք օրեր ասել, բայց կարող եմ նշել, միգուցե չեք հասցնում եւ այդ օրերին անեք լուսնային 15-րդ օրերը, 2 լուսնային 15-րդ օրերը եւ ամսվա սկիզբը, արդեն ամսվա սկիզբը ավարտվեց, հաջորդ 15-րդ օրը լուսնային 24, 28, 6, 9, 10 եւ 11-րդ օրերը։ Դեմքի մաքրման համար լավագույն օրերն են բարենպաստ օրերը, իհարկե լուսնային 27, 29, 3, 10 եւ 12-րդ օրերը։ Լավ օրեր են դեմքի մաքրման համար լուսնային 19, 20, 21, 25, 6-րդ, 8-րդ եւ 14-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 22, 23, 30, 4 եւ 9-րդ օրերը։ Եթե ցանկանում եք դաջված կանել ձեր մարմնի վրա, ապա լավագույն օրերն են բարենպաստ օրերը տատու անելու համար դաջված։ Լուսնային 19, 20, 28, 5-րդ, 7-րդ եւ 11-րդ օրերը։ Լավ օրեր են դաջված կանելու համար լուսնային 15, 16, 17, 21, 30, 8, 9, 12, 15 եւ 16-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են դաջված կանելու համար լուսնային 18, 24, 26, 27, 3, 10 եւ 13-րդ օրերը։ Պեդիկյուրի համար բարենպաստ օրերն են օգոստոս ամսվա համար լուսնային 19-րդ օրը, 24, 2-րդ, 10, 13-րդ օրը։ Լավ օրեր են պեդիկյուրի համար լուսնային 16, 26, 27, 28, 30, 6, 12 եւ 16-րդ օրերը։ Եվ չեզոք օրեր են պեդիկյուր անելու համար լուսնային 21, 23, 4 եւ 9-րդ օրերը։ Եթե ցանկանում եք բանկից վարկ վերցնել կամ առհասարակ պարտքով գումար վերցնել, որովհետև դա էլ է վարկի տեսակ, ապա կարող եք դիմել տվյալ հաստատություն։ Բարենպաստ օրերն են օգոստոս ամսվա համար լուսնային 21-րդ, 23, 27, 4-րդ, 7-րդ եւ 14-րդ օրերը։
Լավ օրեր եմ վարկ վերցնելու համար լուսնային 15, 17, 22, 25, 6-րդ, 8-րդ, 9-րդ եւ 10-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են, որ մի գուցե դիմեք եւ հնարավոր է որ լինի։ Մի գուցե ինչ որ ձգձգումներով, բայց լինի։ Լուսնային 18, 19, 20, 26, 29, 30 եւ 12-րդ օրերը։ Եթե ցանկանում եք բացել որևիցե խանութ, նախ առաջինը շեշտեմ, բացի այն լուսնային օրերը, որոնք որ ես հիմա կնշեմ, պետք է հասկանալ, որ նվազող լուսնային օրերի ժամանակ այդքան էլ բարենպաստ չէ, որպեսզի բացեք որևիցե խանութ, որովհետև դա նվազում է լուսինը, պետք է աճող լուսնի ժամանակ սկսեք, որպեսզի ձեր գործունեությունը աճել, յուրաքանչյուր գործ, եթե ուզում եք աճի, ապա պետք է սկսեք աճող լուսնի ժամանակ։ Եթե ուզում եք ինչ-որ մի գործողություն նվազի, ապա պետք է նվազող լուսնի ժամանակ սկսեք։ Համենայն դեպս ինքը այս օրը, թեկուզ ես որ օրը որ տեսանյութ եմ անում, այդ օրը ինքը թույլատրվում է, բայց քանի որ հիմա մենք նվազող լուսնի ժամանակ ենք, ինքը համարվում է չեզոք օր։ Եվ բարենպաստ օրերն են խանութ բացելու համար, նաև որևիցե բիզնես սկսելու համար։ Լուսնային 15, 16, 17, 20, 21, 24, 26, 30, 4-րդ, 6-րդ եւ 16-րդ լուսնային օրերը։ Լավ օրերն են խանութ բացելու համար։ Լուսնային 19, 23, 28, 8, 11 եւ 14-րդ օրերը։ Չեզոք օրերն են խանութ բացելու համար։ Լուսնային 22, 25, 2-րդ, 3-րդ, 7-րդ եւ 10-րդ օրերը։ Ովքեր որ ցանկանում են աշխատավարձի բարձրացում, եթե դուք տնօրեն եք, եթե նաև աշխատող եք եւ ցանկանում եք դիմել, կարող եք այս օրերին դիմել։ Եթե դուք տնօրեն եք, ապա հենց այս օրերին պետք է նշեք, որ աշխատավարձը բարձրանում է։ Աշխատավարձի բարձրացման համար բարենպաստ օրերն են։ Լուսնային 16, 22, 28, 29, 6-րդ, 8-րդ, 11-րդ եւ 16-րդ օրերը։ Լավ օրեր են աշխատավարձի բարձրացման համար՝ լուսնային 18-րդ, 23, 7, 14-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են՝ լուսնային 15-րդ, 19, 20, 21, 24, 26, 4-րդ օրերը։ Եթե ցանկանում եք գնել բնակարան, շենքում, իհարկե ոչ թե առանձնատուն, ապա բարենպաստ օրերն են՝ լուսնային իհարկե օգոստոս ամսվա համար։ Լուսնային 16-րդ, 3-րդ, 4-րդ, 5, 6, 8, 10, 14 եւ 16-րդ օրերը։ Լավ օրեր են բնակարան գնելու համար լուսնային 2-րդ, 7-րդ եւ 9-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրեր են, միգուցե եւ այդ բնականը հետո արդեն այդքան էլ ձեզ դուր չգա, չնայած որ օգոստոսին բացարձակ խորհուրդ չեմ տա գնել։ Լուսնային 18-րդ, 24, 25, 28, 29, 11, 12, 13 եւ 15-րդ օրերը։ Ովքեր ցանկանում են ազատվել աշխատանքից, ապա բարենպաստ օրերն են լուսնային 21, 29, 9 եւ 11-րդ օրերը։ Լավ օրեր են աշխատանքից ազատման համար լուսնային 23, 27, 28, 2-րդ եւ 8-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 17, 18, 25, 30 եւ 7-րդ օրերը։ Դատական գործընթացների համար թե դիմեք, թե առհասարակ այդ օրերին, որ հանդիպումներ նշանակած լինեն, ապա շատ ավելի լավ կլինի։ Ուրեմն բարենպաստ օրերն են դատական գործընթացների համար օգոստոս ամսվա։ Լուսնային 16, 18, 21, 23, 25, 27, 6, 9 եւ 16-րդ օրերը։ Լավ օրեր են դատական գործընթացի համար լուսնային 22, 30, 12 եւ 15-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 19, 24, 28, 2-րդ, 3-րդ, 4-րդ, 8-րդ, 11 եւ 10 եւ 11-րդ օրերը։ Բանկային հաշվի համար բացելու համար լավագույն օրերն են օգոստոս ամսվա։ Բարենպաստ օրերն են լուսնային 18, 29, 10 եւ 12-րդ օրերը։ Լավ օրեր են, որպեսզի դիմեք բանկային հաշիվ բացելու համար լուսնային 22, 23, 6 եւ 15-րդ օրերը։
Եվ չեզոք օրերն են լուսնային 16, 19, 25, 26, 28, 2-րդ, 8-րդ, 13-րդ եւ 16-րդ օրերը։ Եթե ունեք ֆինանսական գործարքներ, ապա լավ կլինի, որ կատարեք այս օրերին, օգոստոս ամսվա մեջ բարենպաստ օրերն են։ Լուսնային 21, 23, 24, 28, 29 եւ 5-րդ օրերը։ Լավ օրեր են ֆինանսական գործարքների համար՝ լուսնային 19, 25, 27 եւ 11-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 16, 8, 12 եւ 16-րդ օրերը։ Վարձակալության համար բարենպաստ օրերն են օգոստոս ամսվա համար՝ լուսնային 19, 23, 25, 28, 29, 2-րդ, 13 եւ 15-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 16, 20, 22, 16-րդ օրերը նույնիսկ, որովհետև մենք 2 լուսնային 16-րդ օրն ունենք։ Եվ չեզոք օրերն են լուսնային 18, 3-րդ, 9 եւ 12-րդ օրերը։ Եթե ցանկանում եք սկսել նոր գործ, չեմ էլ ուզում օրերը նշել, որովհետև բացարձակ չի կարելի, քանի որ Վեներան ետադարձ է։ Նոր գործ, ոչ մի նոր գործ, բացարձակ չի կարելի սկսել։ Դա համար ցանկություն ընդհանրապես առիթ էլ չկա նշելու օրերը, որովհետև սկսելու եք, հետո արդեն փակեք։ Ովքեր ցանկանում են գնել դրամապանակ, իհարկե դրամապանակը պետք է լինի թանկարժեք եւ հիմա կրկին դրամապանակ, այսինքն թանկարժեք իրեր չի կարելի գնել, բայց եթե ցանկանում եք գնել որևիցե իր դրամապանակ, թեկուզ նաեւ միջին արժեքի, ապա կարող եմ միայն ասել բարենպաստ օրերը՝ լուսնային 17, 20, 21, 28, 29 եւ 2-րդ օրերը։ Միայն այդ օրերին գոնե գնեք, որպեսի որևիցե դե գոնե լավ լինի ձեզ համար, որովհետև սովորաբար դրամապանակը պետք է լինի թանկարժեք, որպեսի ձեզ գումարներ բերի։ Անշարժ գույքի գնման համար, այսինքն սա արդեն սեփական տան մասին է խոսքը, առանձնատան, բարենպաստ օրերն են օգոստոս ամսվա համար՝ լուսնային 17, 21, 2-րդ եւ 14-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 19, 22, 23, 25, 26, 5, 10 եւ 13-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 18, 28, 30, 3-րդ, 4-րդ, 7-րդ եւ 8-րդ օրերը։ Ովքեր սիրում են լոտոներ գնել եւ խաղալ, ցանկացած տեսակ խաղային, ապա կարող եք գնել բարենպաստ օրերն են օգոստոս ամսվա համար՝ լուսնային 17-րդ օրը, հենց այս օրը, այսօր կտեղադրեմ այս տեսանյութը, լուսնային 21-րդ օրը, 25, 26, 28, 2-րդ եւ 8-րդ օրը։ Եվ լավ օրերն են լոտոներ գնելու համար՝ վիճակախաղի տոմս առհասարակ, լուսնային 30 եւ 7-րդ օրը։ Եվ չեզոք օրերն են, միգուցե շահեք կամ շահելուց չնչին գումար, լուսնային 27, 29, 3-րդ եւ 13-րդ օրը։ Եթե ունեք որոշ գործարքներ, յուրաքանչյուր գործարք, ապա թեկուզ եթե դուք ինչ-որ բան եք վաճառում, թեկուզ պատվեր եք ընդունում կամ որևիցե մի բան, լավ կլինի, որ այս օրերին ընդունեք, որպեսի եւ ճիշտ ընդունեք եւ նաեւ խոսակցության ընթացքում ոչինչ հաճախորդին ոնց որ չհիասթափեցնի։ Եվ այսպիսով բարենպաստ օրերն են օգոստոս ամսվա համար՝ լուսնային 25, 26 եւ 29-րդ օրերը։ Լավ օրերն են, որպեսի գործարքներ կատարեք՝ լուսնային 22, 28, 30, 7, 8 եւ 15-րդ օրերը։ Դե չեզոք օրերը հնարավոր է որ անեք, հնարավոր է որ ոչ, լուսնային 18, 20, 23, 24, 27, 9, 13, 14 եւ 16-րդ օրերը։ Եթե որևիցե հարց ունեք եւ ցանկանում եք խոսել ձեր տնօրենի հետ, թե աշխատավարձի բարձրացման, թե աշխատանքի փոփոխության, թե այլ հարցերով, ապա պետք է դիմեք բարենպաստ օրերն են լուսնային 7-րդ, 8-րդ եւ 9-րդ օրերը։
լավ օրերն են, որ դե արդեն դա կախված է նաև ձեր տնօրենի տրամադրությունից, լավ օրերը եւ իհարկե չեզոք օրերը, ինչ որ մի հարց լուծելու համար, ուրեմն լավ օրերն են, որպեսզի դիմեք ձեր տնօրենին օգոստոս ամսվա համար, լուսնային 4-րդ, 5-րդ, 6-րդ, 10, 11 եւ 12-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են, լուսնային 25, 26, 30, 2-րդ, 3-րդ, 13, 14 եւ 15-րդ օրերը։ Ովքեր պատրաստվում են մասնակցել հարցազրույցի, որպեսզի ընդունվեք աշխատանքի, ապա բարենպաստ օրերն են, լուսնային 2-րդ, 5-րդ, 6-րդ, 7-րդ օրերը։ Եվ լավագույն օրերն են, լավ օրերը իհարկե, որպեսզի հարցազրույցի մասնակցեք, լուսնային 26, 27, 28, 3-րդ, 4-րդ, 8-րդ, 9-րդ եւ 10-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են, լուսնային 23, 24, 25, 29, 30, 11, 12 եւ 13-րդ օրերը։ Վերանորոգման համար բարենպաստ օրերն են, լուսնային 7, 8 եւ 9-րդ օրերը լավ օրերն են բնակարանի վերանորոգման համար, լուսնային 28, 29, 30, 4-րդ, 5-րդ, 6-րդ, 10, 11, 12-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են բնակարանի վերանորոգման համար, լուսնային 15, արդեն անցավ առաջին 15-ը, ուրեմն լուսնային 25, 26, 27, 2-րդ, 3-րդ, 13, 14 եւ 15-րդ օրերը։ Եթե ցանկանում եք գնել ավտոմեքենա, ապա բարենպաստ լուսնային օրերն են, լուսնային 18, 23, 30, 3-րդ, 4-րդ, 7-րդ եւ 8-րդ օրերը։ Լավ օրեր են մեքենա գնելու համար, լուսնային 19, 21, 2, 5-րդ եւ 9-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են մեքենա գնելու համար, լուսնային 17-րդ օրը, 20, 22, 25, 6, 12 եւ 14-րդ օրերը։ Կենցաղային տեխնիկա գնելու համար բարենպաստ օրերն են, լուսնային 29-րդ, 7-րդ, 11 եւ 14-րդ օրերը։ Լավ օրերն են կենցաղային տեխնիկա գնելու համար, լուսնային 18, 20, 22, 28, 8 եւ 16-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են կենցաղային տեխնիկա գնելու համար, լուսնային 21, 23, 24, 27, 4-րդ, 5 եւ 15-րդ օրերը։ Ճանապարհորդությունների համար բարենպաստ օրերն են, լուսնային 19-րդ, 4-րդ, 6-րդ, 7-րդ եւ 12-րդ օրը։ Լավ օրերն են ճանապարհորդության համար, լուսնային 23, 2-րդ, 3-րդ, 5, 8, 9 եւ 10-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են ճանապարհորդության համար, լուսնային 18, 21, 22, 24, 25, 26, 27, 13 եւ 14-րդ օրերը։ Ամուսնալուծության համար բարենպաստ օրերն են, լուսնային 20, 24, 9 եւ 12-րդ օրերը։ Լավ օրեր են ամուսնալուծության համար, լուսնային 21, 23, 27, 28, 10, 13, 15 եւ 16-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են ամուսնալուծության համար, լուսնային 18, 19, 25, 26, 6, 7 եւ 11-րդ օրերը։ Ամուսնության համար բարենպաստ օրերն են օգոստոս ամսվա համար, լուսնային 23-րդ, 7 եւ 15-րդ օրերը։ Լավ օրեր են ամուսնության համար, լուսնային 17-րդ օրը, այս օրը, 19-ը, 22, 25 եւ 4-րդ օրը։ Եվ իհարկե չեզոք օրեր են, լուսնային 29-ը, 3-րդ, 5, 6, 8 եւ 12-րդ օրերը։ Ովքեր ցանկանում են ժամադրության գնալ կամ նաեւ նոր ծանոթության համար, բարենպաստ օրերն են, լուսնային 12, 13 եւ 14-րդ օրերը։ Եվ իհարկե լավ օրերն են ժամադրության եւ իհարկե նոր ծանոթությունների համար, լուսնային այսօր, լուսնային 17-րդ օրը, 9, 10, 11, 15 եւ 16-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են ժամադրության համար, լուսնային 18, 19, 20, 30, 6-րդ, 7-րդ եւ 8-րդ օրերը։ Ովքեր ցանկանում են հաշտվել իրենց սիրելիների հետ, ապա
Բարենպաստ օրերն են՝ լուսնային 7-րդ, 8-րդ եւ 9-րդ օրերը։ Եվ իհարկե լավ օրերն են հաշտեցման համար՝ լուսնային 23-րդ օրը, 4-րդ, 5-րդ, 6, 10, 11 եւ 12-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են հաշտեցման համար, որ կարող եք փորձել նաեւ այսօր՝ լուսնային 17-րդ օրը, 27, 2-րդ, 3-րդ, 14, 13 եւ 14-րդ օրերը։ Մազերը կտրելու համար բարենպաստ օրերն են։ Լուսնային 17-րդ օրը այսօրը, լուսնային 5-րդ օրը, 11, 13 եւ 14-րդ օրերը։ Եվ իհարկե լավ օրերն են մազերը կտրելու համար լուսնային 23, 26 եւ 2-րդ օրը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 18-րդ, 30, 7 եւ 12-րդ օրերը։ Մազերը ներկելու համար բարենպաստ օրերն են օգոստոս ամսվա համար։ Լուսնային 17-րդ օրը այսօրը, լուսնային 19, 24, 28, 2-րդ, 3-րդ, 4-րդ, 10, 13 եւ 16-րդ օրերը։ Լավ օրեր են մազերը ներկելու համար լուսնային 20, 26, 29, 30, 5, 8 եւ 9-րդ օրերը։ Եվ չեզոք օրեր են մազերը ներկելու համար լուսնային 18-րդ, 22, 25, 27, 11, 14 եւ 15-րդ օրերը։ Հոնքերի եւ թարթիշների շտկման համար բարենպաստ օրերն են լուսնային 17, 18, 26 եւ 6-րդ օրերը։ Լավ օրեր են լուսնային 19-րդ, 28, 2-րդ, 4-րդ, 5, 8, 10, 13 եւ 16-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 20, 24, 27, 30, 7 եւ 12-րդ օրերը։ Այսքանը սիրելիներես, իսկ այգեգործության համար կարող եք արդեն ինձ առանձին դիմել, ինձ հստակ գրեք, ինչն է ձեզ հետաքրքրում այգեգործության վերաբերյալ։ Եվ իհարկե լավ կլինի, որ լսեք նաև լուսնային օրացույցը, որովհետև այնտեղ շատ բան է ասվում, ավելի մանրակրկիտ, թե ինչու չի կարելի կտրել, ինչու կարելի է կտրել, ինչու չի կարելի ներկել եւ այլն։ Շատ հարցեր կան, որ այնտեղ ավելի պարզ ես բացատրում եմ։ Այսքանը լավ եղեք։